որ սահմանությունը կարվում է սեր 20-ի վրայով եւ որոշ տեղեր շուլավելեն եւ հետագայում դա այդ շուլաված տեղերը ինչպես ասում են պրիմիերկան արվեց ռեյտինգային քվեարկության ժամանակ, այս օրենքը ընդունվեց, բացի այդ այն ասենք ընդրակ բանը օրենդրական դաշտով, ասենք նախագահի լիազորությունները թողացնում են, այն որ ասենք սեր 20-ը կներեք այնպիսի մարդկանց ապերում, որոնք քաղաքական որևէ հնարան չունեն, ներերություն ասենք նույն Բաբլոյանը, որը ֆորմալ միջև հիմա պետության երկրորդ դեմն է, բայց Բաբլոյանի հիվանդանոցի սանիտարկան, ասենք այդ նույն հիվանդանոցում ավելի մեծ կշիռ ունի, քան թե Բաբլոյանը քաղաքական դաշտում կամ պարլամենտում։ Այնպես որ նույնն էլ ինչ վերաբերվում է Արմեն Սարգսյանին, ես իրեն համասանես ճանաչում եմ, ունի նորմալ մտերիմ հարաբերություններ են ունեցել եւ ունի ասենք Անգլիայից եկել ժամանակ ընդունել ու բայց ուղղակի իմ համար ասենք քննարկել Արմեն Սարգսյանի արժանիքները նույննա որ մենք քննարկենք Սերժ Սարգսյանի ասենք սանրվածքը մոդայիկա թե նորաձևա թե նորաձև չի ուտեն նրանք որևէ մեկը որևէ ինչպես ասում են ոչ մի լիազորություն չունեն այլ ընդհանրապես քաղաքական հնարան չունեն քաղաքական գործիչ չէ որովհետև այստեղ խնդիրը որ հավատալ որ Արմեն Սարգսյանը կներեք ասենք որից եմ ասում Արմեն Սարգսյանին ինչ են բերել Արմեն Սարգսյանին որովհետև Սերժ Սարգսյանից բիզնեսների շատ մասը Արմեն Սարգսյանն անում է օրինակ ասենք Pepsi Cola-ն ասենք որը Թիֆլիզում աշխատում այսպես ասած գործունեություն ծավալում կեսը գրանցված է ասենք Արմեն Սարգսյանին եւ այլն մնացած բաները ասենք նաեւ ջոկվում են այնպիսի մարդիկ որոնք ասենք հանկարծ մտնելով չանցնի որևէ բան անել այնպես որ այստեղ ասենք մենք մտածենք հույս կապենք Արմեն Սարգսյանի հետ կամ ժամանակի կամ ժամանակին ասենք հույս ենք ապում Կարեն Կարապետյանի հետ մենք տեսանք որ որևէ բան չի կարող անել ոչ Կարեն Կարապետյանը առավել եւս Արմեն Սարգսյան որովհետեւ պետության գլուխը երբ որ պետության գլխի ֆունկցիաները թուլացնում են բացի այդ մենք հասկանում ենք որ Արմեն Սարգսյանը նաեւ այն ֆիգուրան չի որը որտեղ տեսել ենք երեք պարլամենտում էլ հարցը դրվում որ այն ժամանակ երբ որ ինքը պաշտոն չունեցել ստեփան դարձել անկայի քաղաքացի այնպես որ հույս ունենալ եւ դա կներեք ասիկա շեղում է եւ ժողովրդին կներեք ասիկա նշանակում է մենք ձեր կարծիքով եթե խոսելինք այդ դեր կա քաղաքացիության հետ կապված դա իական չի իմ համար որովհետեւ կներեք ասենք քաղաքացիության խնդիրը չի հարցերն է որ պետք լինի դա կարող են ասենք օգտագործել Արմեն Սարգսյանի դեմ եթե հանկարծ Արմեն Սարգսյանի մտքով որևէ բան անցնի այստեղ Հայաստանում իշխանապետ Հայաստանի այսպես ասած բուժման թերապևտիկ մեթոդները արդեն սպառված են մնացել ժողովրդական բժշկության տարբերակը մեկ էլ այն դեպքը երբ որ ես իհարկե այդ թեմային կանդրադառնամ այսինքն երբ որ ապրիլի 9-ից մինչև 16-ը երբ որ Սերժ Սարգսյանը քաղաքական իմաստով կլինիկական մահատանելու այսինքն որևէ լեզակ չի ունենալու եւ կամ ESCOM կամ ENCOM գնալու ճանապարհին ալինելու եւ այստեղ ընդդիմությունը խնդիր ունի լուծելու եւ ես դիտենք այդ թեմայի կանդրադառնանք ենք հավանաբար լույս է այդ իմաստով ես ուղղակի չեմ դիսում բանն արամ Սարգսյանի մոտեցումները որովհետեւ ուղղակի մենք հույս կապել ասես ինչ պիտի դուք ասում եք ժողովրդի աջակցություն այս ժողովրդի աջակցությունը միշտ էլ քաղաքական ուժերը ընդդիմությունը ունեցել է, բայց երբ որ սա մի մարդ է որոշում, այդ որոնք կներեք սա համակարգ, համակարգ մարդ համակարգ է, այն Լուի դե Ֆինեսի ֆիլմը մարդ նավագախում, այդ մարդ համակարգ է։ Այսինքն կուսակցության մեջ, իշխանության մեջ չկա երկրորդ մարդ, երրորդ մարդ չկա, 10-րդ մարդ չկա։ Հասկանում եք, չի եղել ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ այդպես եղել, ոչ Ռոբերտ Քոչյանի ժամանակ։ Եղել են ինչ-որ մարդիկ, որոնք որոշակի լիազորություն են մեծել։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Տարվում է կոմունիստական կուսակցության ժամանակները ընդ որում առանց, ասենք մի մարդ է որոշելու։ Եթե կոմունիստների ժամանակ են հրահանգիչ ինչ-որ ֆունկցիա ուներ, դեր ուներ, այսօր Հայաստանում, Երևանում, ասենք գազի լեզակայանի կետի համար, ասենք առանց առաջի դեմքի այդ հարցը լուծելի չի։ Մենք տեսնում ենք։ Եվ այսօր նաև այդտեղ ես հիմա կանդրադառնանք երկի քանի ուղղակի հնարավորություն ատրված ասելու ասեմ որ երկը խնդիր ունի երկը այսօր ոչ թե պիտի Նիկոլը գնա ազատության հրապարակ գործողվի ընտանիքի կողմ չէ Նիկոլը այնտեղ դեր ունի անելու դու առաջադրել վարչապետի տեխնացու իրանք մարտի 1-ի մասն են խոսում ընտանիքի 27 չէ ինքը սեփական ընտանիք չէ ինքը որ ասում են ընտանիքը գործողում այն ազատության իրենց ընտանիքը իրենք ասենք հոկտեմբերի 27-ի մասին են խոսում, չէ՞, մարտի 1-ի մասին։ Սերժ Սարգսյանն էլ ուզում են որ կամ նախագահներին հարցակներին հարցակներ։ Դրանից լավ հարցակնության հնարավորություն
իր ներկայությամբ տվեք մարտի 1-ի հետ կապված, հոկտեմբերի 27-ի առաջադրվեք եւ նաեւ ճշտեք ձեր երկում, այսինքն ասում եմ անդիմադիրներին հաշվելու ժամանակն է եկել։ Ձերոնք ո՞նց են թվարկելու, ով է հարց տալու Սերժ Սարգսյանին։ Թե չէ փողոցը, ինձ ասում դուք փողոցից տեղափոխվել եք ընդ դեպքում, ընդունել եք ընտրությունների արդյունքները որպես փաստ, դե դեպքում ուզում ասեմ հիմա դե առաջադրեք, նախագահի տեխնացու էիք ուզում առաջադրեիք, հիմա վարչապետի կարող եք խմբակցություններ իրավունք ունեն։ Այնպես որ այստեղ խուսափելու տարբերակ չկա։ Մենք դա ինչ որ բան ենք փոխելու։ Չէ, ասեմ, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Բացառիկ հնարավորություն է, որ Հայաստանում առաջի դեմքը, այսինքն իշխանության առաջի դեմքը ըստ էության այդ ժամանակ իշխանության մեջ չի։ Այսինքն 6-ից 9-ից մինչև 16-ը կարևոր չի նշանակել։ Նախագահն է, որ այդ ժամանակ